Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ցես, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամենք տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ժամանակին վաճառականական գարավանը ուրիշ երկիր պիտի մեկներ աբրատներ վաճառելու։ Անոնք եւ ջամպայելան քանի մորեր ետ հասան անապատի ձայրը։ Սկիզբեն գիտեին, որ այդ անապատը շատ դակ անապատ էր։ Օրվան արևը եւ ավազին գզարներ, ավազը ահավոր դակ կներ, այնպես որ նույնիսկ ուղդերը չէին գրնար այդ ավազին վրա են քալել։ Գարավանապետը գիտեր, որ քիշերո պետք էր ճամփորդեին այդ ամբողջ անապատի երկայնքին։ Այն ժամանակ, երբ ավազը գհովանար, գզովանար, այդ ժամանակ միայն գրնային ճամփայելել։ Ուստի գարավանապետը վարձեց այդ շրջանի մեջ ապրող ուղեցույցը, որ գիտեր, թե ինչպես պետք է անապատը գդրեր, ինչ ճանապարհով հասներ անապատի մյուս կողմը։ Արդեն քանի մորեր անցած էին, իրենց գիշերային վտանգավոր ճանապարհորդեն են։ Երեգոյան ամբողջ կարավանը գնստի ընտրելու, գնտրեն, գսպասեն, որ ավազը հովանա, զովանա ու իրենք շարնագեն իրենց ճանապարհորդությունը։ Անապատի այս ուղեցույց առաջնորդը առաջին սայլին վրա էր, ինքն էր, որ առաջնորդ էր։ Հետևաբար, երբ ճամպա ելան, ու այս ուղեցույցը երկինք նայցավ, աստղերը դիտեց, կիցավ, որ արդեն մեկ օրվա ճամպա ունեին, որ անապատը հավասիկ շուտով գվերջանար։ Ուստի միտքը հանգստացավ։ Եվ քանի որ միտքը հանգիստ էր այլևս, քունի անցավ։ Երբ խոր քունի մեջ էր, ուղդը, որ առաջինն էր, սկսավ շեղիլ ճանապարհեն եւ գլոր ընել ու վերադառնալ նույն վայրը, ուր որ իրենք էին, եւ մյուս ուղդերը սկսան առաջին ուղդին հետևել։ Ուղդը հասավ այն վայրը, ուր իրենք ճամփարած էին մեկ գիշեր առաջ։ Եվ երբ առավոտը սկսավ բացվել, բոլոր ուղևորները, ճանապարհորդները անդրադարձան, որ ետ վերադարձած էին նույն վայրը։ Եվ սկսան լալ, մտահոգվել, ինչ պիտի անեին, իրենց ջուրը սպառած էր իրենց մոտի ջուրը։ Եվ հետևաբար, թե իրենց գենթաններուն վտանգը եւ մահը գսպառնար։ Ուստի սկսան մեղադրել թե գարավանապետին եւ թե նաեւ անապատի ուղեցույցին, առաջնորդին, ասելով, որ հիմա ինչ պիտենք, գորանք, թե մենք թե մեր գենթանիները, ջուր չունինք, այնպես հաշուրված էր, որ ջուրը հերիք էր։ Գարավանապետը ինքն իր մտածեց, ես թուլնալու իրավունք չունիմ, պետք է ջարմը գտնեմ, թե ոչ ամբողջ խումբը պիտի մահանա։ Հետևաբար, իմ վրա մեծ բարդականություն ունիմ, իմ հանդարտությունը չգործընցնելու եւ իմանալու, թե ինչ պիտի անեմ։ Եվ սկսավ որոնողական հայաց նետել իր շուրջը, զննել, կննել, ու հանկարծ գարավանապետը դեսավ, որ անապատին քիչ անդին գանաչ բզդիկ տարածությունը կար անապատի մեջ։ Ինքն իրեն մտածեց, այս դակ անապատի մեջ
Անկարելի է որ գանաչ այսպիսի բզդիկ մարկակետի մլա, եթե այնտեղ չուր չլա։ Եվ այս մտածումը փոխանցեց ուղևորդներուն, ճանապարհորդներուն, եւ ամենքն ալ համաձայնեցան, որ փորեն այդ վայրը, որբեսի գտնեն աղբյուրը։ Եվ ուրախությամբ ամենքը աշխատանքի գանցին ու գսկսին փորել։ Գփորեն հողը, գփորեն, ավելի գփորեն։ Եվ երբ բավական փորած էին, դերմը գասնին, որ քարի գդոր գար։ Ամենքը դարձյալ գհուսալըքվին եւ գսկսին իրենց տշկողությունը հայտնել, գարավանաբեդին ասելով, որ ավելորդ ժամանակ է, որ գսպարենք, ավասիկ դշպախտապար, գորանք ամենքս։ Եվ գարավանաբեդը գսե, սիրելի ճամփորդակիցներ, ավելորդ չէ, բայց չէ հուսադինք, եթե հուսադինք, ուրեմն ամենքս գորած ենք, մեր գենտանիներն ալ, մենք ալ, պետք է ավելի փորենք, անպայման օրեն չուրը գտնենք։ Եվ այս ասելով, ինքն ալ, գարավանաբեդն ալ, փոսի մեջ կծատկի, ականջը գտնե քարին վրա, եւ գրսե շատ թույլ ցայմը չուրի հոսանքի։ Ուստի, գգանչե գարավանի մեջ գտնվող ամենը հուժգու զորավոր զորեղ մարդուն, ու անոր գսե, փոլորի սույսը թունես, այս հսկա մուրջը ար, եւ որ քան որ ուժ ունիս, խպե, զարգ ժայրին։ Եվ այս մարդը, հուժգու մարդը, գարնեց ձանր մուրջը, գլխում վրա գպարսացնե, եւ որ քան որ ուժը գները, գզարնե ժայրին։ Ինքալ գզարմանա, ժայրը մեջտեղեն գպացվի, եւ չուրի աղբյուրը գծայդե դուրս։ Եվ ամենքն ալ գուրախանան, անհակ օրեն չուրը գխմեն, գխմցնեն նաև իրենց գենտաններուն, ուղդերուն, եւ իրենց չուրը, չուրի դիգերուն մեջ, դոբրատներուն մեջ չուրը լեցնելով, հանքիստ գսպասեն երեգյան, որ ճամպա ելեն ու ավարդեն անապատը։ Եվ նախկան իրենց մեկնիլը, այդ նոր բացված աղբյուրին վրա բաստարմը գպարսացնեն, տրոշակը գանեն բարձր, որբեսի ուրիշ գարավաններ ալ դեսնեն այդ բաստարը, եւ այդ դակ ավազոտ գրագի անաբադին մեջ կարողանան մոդենալ ու չուր խմել։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս բացմությունը բացմեցի անոր համար, որ մենք որպես ազգ շատ քալած ենք մեր ամբողջ ազգային բացմության մեջ, գյանքի դակ անապատներում մեջ են։ Շատ դժվարություններ ունեցած ենք, դակնապներ, ահավոր ծնցումներ, ինչպես է այսօր նաև մեր վիճակը։ Ինչպես ճանապարհորդները թշկողության, ցավի, հուսահատության մեջ էին, այսօր ալ մեր ազգի զավակները նույն այդ վիճակներում մեջ են գանցնին։ Սակայն մեզի սիրելիներ արգելված է հուսահատիլ։ Մեր պետականության, ղեկավարության, հոգևոր թե աշխարհի գմնա լուծումներ գտնել եւ ժողովուրդը առաջնորդել թեպի խաղաղ նավահանգիստ։ Այսօր հայաստանյա ծառայելական մեր եկեղեցին գիշադակե դոնը, մեր հավատքի հայր, երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգոր Բարտև լուսավորիչ հայրապետի խոր վիրաբեն ելելու հիշադակը, իսկ վաղը գիրագի գիշադակ, բիդի հիշադակե Սուրբ Էջմիածնի հաստատման դոնը, եւ դեր Իսուս Քրիստոս երկինքեն իջավ, եւ իր ցերքի ուրնագով մուրջով հարվածեց Սանտարամեդագանի փակինի վայրը, եւ իր դաջարը հաստատեց։ Ահավասիկ սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեր հայրերը յանքի աղբյուրի տրոշակը բարձած են մեր հայրենիքին մեջ։
Գյանքի աղբյուրը մեր դերն է, Հիսուս Քրիստոսն է, որ մեր երգիրը իջավ եւ իր հաղթական եկեղեցին հաստատեց Սուրբ Էջմիածինը։ Մեր աչքերը չերացնենք մեր դիրոճմեն։ Մեր հայրերը քալեցին Անաբադեն, դեր զորի Անաբադեն։ Քալեցին Բաղմության ընթացքին շատ անաբատներեն։ Այո, չարչարվեցան, սպանվեցան, գոդորվեցան, բայց չսպարեցան, որովհետև քալեցին հավատքով իրենց աչքերը ուղած Քրիստոսի թրոշակին, Գյանքի աղբյուրին։ Եմ մենք ալ այսօր, որ կանալ մեր երգին շուրջ թշնամիները բադած են, սակայն կարևորը ներսն է, ներսեն չկայքայվինք, ներսեն իրար չպզգդենք, իրար չգոդորենք, այլ թարնանք աղբյուրին, թարնանք մեր դիրոջ, թարնանք մեր զորության, թարնանք մեր աստուծուին, մեր հավատքին եւ միասնական մնանք։ Վերջ տնենք քաղաքական, ներգուսակցական, առանցին շահերը եւ մտածենք հավաքականի մասին, մտածենք հայրենիքին մասին, մտածենք մեր զավակներու աբակայի մասին։ Եվ անոր համար սիրելի եղբայրներ եւ քույրեր, Սուպրիկոլ Լուսավորիչ մեր հայոց հայրաբեդի այս խորվիրաբեն ելքի դոնին ժամանակ նաեւ մենք դուրս կանք մեր վիրաբեն, մեր մթութենեն, այն վայրեն, ուր թունավոր օձեր ու գարիչներ կան։ Եվ ինչպես Սուպրիկոլ Լուսավորիչ, եթե դուրս եկավ 13 տարվա այդ մթութենեն, լույս սպրեց իր շրջապատին մեջ, այնպես ալ մենք միապանինք, իրանում միանանք եւ դուրս կանք մեր այս խավար դակնաբեն, լուսավորվինք եւ լուսավոր աբակայի առաջնորդենք մեր զավակները Քրիստոսի ներկայությամբ, հավատքի լույսով։ Հուսահատելու ժամանակը չէ, հույսը գործընծնելու ժամանակը չէ, որ կանալ սև ամբեր բադած են այսօր մեր հայրենիքին վրա, սակայն մեր հավատքը չգործընծնենք, որովհետև մեզի առաջնորդ ունինք դերը, ինչպես Սուպրիկոլ Լուսավորիչ տեսավ դեսիլքը, միածին որդին էջկը Հայաստանաշար, այնպես ալ սրդանց կաղոթեմ, որ մեր միածին դերը Հիսուս Քրիստոսը էջկ գադարի այսօր Հայաստանի մեջ, Պետականության մեջ, մեր եկեղեցին մեջ, յուրաքանչյուր հավատացյալի սրդին մեջ, ու մեր մեջ են հավատքի աղբյուրներ ցայտեցնե, փխեցնե Սուրբ Հոգի ներկայությամբ։ Ու մենք այդ ժամանակ է, որ սիրելներ այս կյանքի դակ անաբատներու մեջ են, պիտի քալենք հավատքով, դերը պիտի զովացնե մեր ոտքերուն թիմաց այդ անաբադի ավազը, եւ պիտի առաջնորդե դեպի խաղաղ նավանքիստ։ Օն ուրեմն, սիրելի եղբայրներ եւ քույրեր, երբեք մեր նպատակին մեջ, մեր ուխտակնացության մեջ, մեր հավատքի ճանապարհորդության մեջ չընգրգինք, չդգարանանք, չհուսահատինք, չհանցնվինք, այլ մեր աչքերը ուղենք մեր դիրոջ, մեր առաջնորդին, քալենք մեր հայրերու բացած ճանապարհեն, մեր աչքերը ուղենք այդ բարձր դրոշակին, հաղթանակի դրոշակին, դիրոջ ներկայության, եւ հավատացեք, հավատացեք, ով եղբայրներ եւ քույրեր, ով ազգագիցներ, որ մենք անպայմանորեն կհաղթահարենք այս դժվարությունն ալ, ու նորեն ոտքի կգանքնենք, նորեն գանցնենք դակ անաբադը, նորեն նոր զավակներ գծնին մեր հայրենիքի մեջ, նորեն կհզորանանք եւ դիրոջ ներկայությամբ ու իր առաջնորդությամբ դուրս կգանք այս ազգային արհավիրներեն, աղոթենք իր արու համար,
չծածնենք իրար։ Չհայուենք իրար, իրարու։ Չանի ձենք այն օրտություն գարտանք, որբեսի արձականքը այդ օրտությունը կա։ Աղոթենք մեր զինվորներուն համար, որբեսի Աստված բահե պաշտպանե զանոնք, երևելի եւ աներևույթ շարի հարցակումներեն։ Աղոթենք մեր կերևարված եղբայրներուն համար, որ շուտով վերադառնան հայրենիք եւ նոր ծնծությունը լա դուներուն մեջ։ Աղոթենք մեր նահատակներուն համար, որոնք երգիկ կացին, երգրավոր իրենց կյանքը ցկելով երգնավորներու միացան, միացան մեր նահատակ ժողովրդի զավակներու փաղանքին եւ անոնք հավիտենական կյանքին արժանի ըլլան։ Աղոթենք իրարու համար, ուս ուսի դանք, ցերկ ցերկի դանք, սիրտ սրտի դանք, որպեսի կարողանանք, որպես ազգ միացած, հզորացած դուրս գալ այս ասկային մեծ դակնաբեն, որ ճշմարտաբար անցնող տարի բոլոր սալ այդ թարմության բաժակեն ճաշակեցինք։ Օն ուրեմն ժամանակն է, որ խորվիրաբեն դուրս գանք, մթութենեն դուրս գանք եւ մեր հավատքի թրոշակին, մեր դիրոջ ուղելով մեր աչքերը, խմենք գյանքի աղբյուրեն, որպեսի եւ մենք վերանորոգվինք եւ քալիք սերունդներուն այդ հաղթանակի տրոշակը, մեր պրճի ներկայությունը գդակցենք, որպեսի իրենք ալ օրմը քալեն նույն հավատքի ճանապարհեն, եթե նույնիսկ անաբադի, գյանքի անաբադի մեջ են միտանցնին, դակ անաբադի մեջ են, բայց հասնին ավարդին անաբադին, հաղթանակած եւ հզորացած։ Աստված թող բահե, բահբանե մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, մեր պետականությունը, մեր եկեղեցին, յուրաքանչյուր այ ընտանիքը, այ օջախը, հերու մնան ամեն փորձանքները, նեղություններն։ Աստված բահե մեր սահմանապահ զինվորները եւ բոլոր մեր զինվորները։ Աստված մեզի վերադարձնե մեր կերևարված եղբայրներն ու քույրերը եւ հանքիստ ու հավիտենական կյանք շնորհե մեր նահատակ հերոս զինվորներուն։ Աստված արադաբես օրհնեցես բարի եւ օրհնյալ շաբաթավերջ ձեր բոլորին։